Չեմ արել այնպիսի բան, ինչից համար չեմ, գլուխ գովել էլ չեմ ուզում։ Մենքը Եղեգնաձորում Արենիում նույնն է ասում, մայր օրենքի պահանջն է, որ խորհրդարանի 30% ընդդիմադիրները պիտի լինեն։ Իշխանություններին գովացողները քիչ չեն լինի, իրենք քննադատող հիմնական ընդդիմախոսողն են լինելու, վստահեցնում է Արամ Սարգսյանը։ Ես չեմ կարող տեսածներությունը չասել։ Արամ Սարգսյանն ասաց, հանգստանում է միայն գյուղում, արդեն 20 տարի ամեն օր գնում է Երևան, վերադառնում գյուղ։ Վարչապետության ընթացքում էլ մայրաքաղաքում չի մնացել, այնպես որ գյուղացու ընտիրները լավ գիտի։ Ձեր դուրն ենք եկել, ձեզանից ակնկալելով ձեր քվեները։ Խաչատուր Կոկոբելյանը ցավով է նշում, որ մինչև այս պահը ծրագրային բանավեճ չի ծավալում։ Իրենք այդ առումով ըստ Կոկոբելյանի տարբերվում են, հստակ գրած ծրագիր ունեն, թվերով հիմնավորված եւ պատրաստ են բանավեճի իշխանության ներկայացուցիչների հետ։ Արտաքին քաղաքականության հետ կապված խնդիրների եւ տնտեսական խնդիրների։ Դաշինքի մայրաքաղաքային ֆլեշմոբը քաղցրավենիքով էր, կեքսերով։ Մենք ականդակից բաժին ենք անցել։ Դուք էլ կորոշեք։ Կարող եք հետո։ Կարող եք, այո, կարող եք։ Կարող եք իսվել նաեւ։ Բաժին հան։ Կարողանալ եք, ես փոքսել եմ։ Նաեւ դիետիկ եմ։ Առաջինը Հայաստան։ Սիրանուշ Մուրադյան, Լիպարիտ Ասատրյան, Լուրեր։